քանի որ ԿՊ-ականներին շատ են ուրախացնում, ժողովուրդ, ուզում եմ մի հատ ուրախ պատմություն պատմեմ, պարոն Փամբուխչյան, ես առաջարկել էի ձեզ գնանք քայլենք, բայց եկեք ու տեսեք, որ գնալ քայլելու ժամանակ, ասում է, հրապարակ եկան, ասում է, ԿՊ-ական Իսկանդերները, եկան գեղի ջոջերը, երկար բարակ պոչերը, ժողովուրդ ջան։ Ուրեմն իմ վրա եկել էին Դուբայի Ջեման, Ջեմուլը, նույն ինքը եկեղեցու հետ շրջիկ այդ խմբի անդամը։ Իրա մասին էլի կանդրադառնամ։ Իմ վրա եկել էր մի կին, ով ասեց Աբարանցի Անժոն եմ։ Թե ինչ կապ ունի Աբարանցի Անժոն քաղաքի խնդիրների հետ, չգիտեմ։ Հաջորդը եկել էր Լիլիան։ Մեկնաբանությունների մեջ գրում էին ոստիկան Տիկոն երկու կռուկ ֆռած, թե որտեղ չգիտեմ։ Նույն ինքը։ Հաջորդը եկել էր իմ վրա Ժաննան։ Չկարողացա հասկանալ, բան, հանցավոր վստահությամբ ԿՊ-ական Ժաննան, որն ասում են Նորագավիթից է, մեկնաբանությունների մեջ, նույն այդ խմբի, այդ շրջիկ խմբի մեջ էր ինքը, այսինքն պահեմ, որ երևա, ժողովուրդ ջան։ Նաև Դուբայի Ջեմային մի հատ ցույց տամ, որ երևա ավելի լավ։ ԿՊ-ական ծանր արտիլերիան, ով պնդում էր, որ Գանձասարը թուրքական է, ով պնդում էր, որ Ղազաչեցոցը ադրբեջանական է։